Բարև ձեզ, ողջունում եմ Հանրային ռադիոյի ողջ անձնակազմին, ես Մարգարիտ Հովանիսյանն եմ, և եթերը փոխանցում եմ հաղորդավար Տիգրան Հարությունյան. Բարի գալուստ Հանրային ռադիոյի ուղիղ եթեր, նաև շնորհակալ եմ հրավերն ունենալու համար, նաև շտապեմ ողջունել իմ շատ սիրելի ուղդիրներին, հաջողության նոտայի հերթականն է Հանրային ռադիոյի ուղիղ եթերում, Եվ այսօր շատ հետաքրքիր զրուցակիցություն ունեմ։ Ես փորձելու ենք բացահայտել մասնագիտությամբ քիմիկոս, կենսաբան, քիմիական գիտությունների տեխնացու Մարգարիտ Հովանիսյանի հաջողության նոտան։ Ես այսպես միանգամից փորձեմ բնորոշել, որ քիմիայի կողքին նաև արվեստն է, այսպես հա, կողքի կանգնած, քանի որ Մարգարիտան նաև գոբելենագործ է, արմատներով իդեպ ասեմ Ալավերդից է։ Այ ծննդավայրից ինչ հուշեր են պահպանվել ձեզ մոտ եւ արդյոք կապը պահպանում եք Ալավերդի քաղաքի հետ։ Նախ շնորհակալ եմ հյուրընկալման համար եւ սկսեմ այս կետից, բնականաբար իմ ծննդավայրի հետ կապը միշտ պահպանում եմ եւ իմ մանկության բոլոր հուշերը ես անպայման ինձ հետ տարիների ընթացքում տանում եմ, որովհետեւ դրանք ինձ ուղեկցում են եւ լավ եւ վատ հուշերը բնականաբար եւ ճիշտ է, ես իմ բնակավայրից շատ շուտ եմ դուրս եկել, բայց համենայն դեպս չեմ համարում, որ պետք է կապը կտրեմ, որովհետև իմ եւ մասնագիտական եւ անձնային կողմնորոշման հարցերում բնականաբար իմ քաղաքը շատ մեծ դեր է խաղացել, որովհետև գիտեք, որ ինչպես նշեցիք, որ ես քիմիկոս կենսաբան եմ, գիտեք, որ Հայաստանի լավագույն քիմիկոսները դա թողարկել է, այսպես ասեմ, Ալավերդի քաղաքը, քաղաքային բնորոշից, որ յուրահատուկ է հենց բնորոշը լորեցիներին։ Այո։ Որը կնշեք։ Լորեցիներին բնորոշը մի փոքր ավելի դանդաղ կոտությունը, բայց ինչ է ինձ մոտ, չգիտեմ, ես չեմ նկատել։ Իսկ այ կարծրատիպ կա, որ լորեցիները միամիտ են, կա՞ էսի բան թե ոչ։ Կա։ Հա՞։ Իհարկե։ Իսկ ժողովուրդը չի սխալվում։ Ժողովուրդը չի սխալվում, մինչև հիմա այդ միամտությունը պահպանվել է։ Ավարտեցիք դպրոցը եւ ձեզ քաշեց, կարելի ասել այսպես, տարավ իր մոտ մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնը, մասնավորապես գոբելենագործության բաժինը։ Ոչ բոլոր, հա, աղջիկներն են ընտրում գոբելենագործություն այդ տարիքում, գուցե հասուն տարիքում մի փոքր հնարավոր է, դա ձեր պարագայում ինչը ձեզ ստիպեց սկսել հա գործել։ Տեսեք, ես մի փոքր ավելի ընդարձակ եմ, ինչի համար ես ընտրեցի գոբելենագործությունը։ Քանի որ իմ գենետիկ ֆոնը պայմանավորված է շատ ուժեղ կապ ունի արվեստի հետ, հայրս արվեստագետ է, իհարկե մայրս տնտեսագետ է, ընդհանրապես կապ չունեն քիմիայի հետ, բայց արվեստը ես ընտրեցի հայրական կողմից։ Եվ արվեստի հանդեպ իմ սերը երևի իծն եկար, որովհետև սիրել եմ նկարչություն։ Եվ 8-րդ դասարանում ես արդեն, քանի որ ընթարցակվեց գոբելենագործության եւ հելյունագործության կամ ասեղնագործության այդ խմբակները, մանկապատանեկան ստեղծագործական կենտրոն, որոշեցի, որ ինձ հարկավոր է, ես ավելի շատ հետաքրքրված եմ գոբելենագործությամբ։ Ինչու ոչ նկարչություն։ Ինչու ոչ նկարչությամբ։ Տեսեք, առանց նկարչության գոբելենագործությունը հնարավոր չէ, որովհետեւ ինքը պետք է անպայման նկարի վրա դիտարկվի, քանի որ նկարչությամբ ես հասա գոբելենագործության եւ շատ հետաքրքիր էր, որ ինքը շատ հին արվեստ է համարվում եւ որտեղ եմ ես անընդհատ հանդիպել գոբելենագործության։ Դպրոցական տարիներից շատ եմ սիրել գեղարվեստական գրականություն, հատկապես արտասահմանյան գրականություն, անընդհատ կարդալու ընթացքում ես հանդիպում եի, որ գոբելենագործություն, գոբելեն եւ այլը։ Ճիշտ է, ինքը երկու տարատեսակ ունի գոբելենը, ես ընտրել եմ մեկ տարատեսակը, որը որ նորից այդքան հեշտ չէր։ Եվ ունեցա հաջողություններ, գրանցեցի 2-3 տարի սովորելուց հետո, միաժամանակ դպրոցի հետ ավարտեցի գոբելենագործության խմբակը եւ ստացա որակավորում եւ այդ ընթացքում պատկերացրեք, ինձ մոտ հաջողություն գրանցվեց, ես մասնակցեցի մի շարք ցուցահանդեսների։ Եվ հասկացա, որ որպես մասնագետ ես կուզեմ կայանալ արվեստի ոլորտում, որովհետեւ արվեստը իմն է։ Արվեստը բնականաբար այնքան բարդ աշխարհ է, որ հատկապես գոբելենագործությունը ես պատկերացնում ինչպիսի անսահման համբերություն պետք է ունենա։ Անսահման համբերություն ու երևի մոտավոր ասեմ 50-ից մինչև 60-ի կարգի ես աշխատանքներ էի կատարել 2-3 ամսվա ընթացքում։ Հիմնական թեմատիկան։ Հիմնական թեմատիկան վերցնում էի կամ բնությունը, կամ մանկական աստվածաշնչի նկարները, որը որ սարսափելի տանջալից էին, շատ դժվար էր։ Եվ այդ թեմաները վերցնելով հանդերձ ցուցահանդեսի առաջի ցուցահանդեսի մասնակցելուց հետո
որը որ տեղի ունեցավ մեր քաղաքում, հյուրերը բնականաբար դրսից էին, ես հրավեր ստացա նաև Երևանում ցուցահանդեսի մասնակցել եւ գրավիչը հենց դա էր, որ փոքր 8-րդ դասարան աղջնակի համար ինքը կատարի իր աշխատանքը ու վերցնի ցաներ թեմա ու սա լինի դպրոցական տարիքում, որ ուսմանը չի խանգարում եւ ուսումը չի խանգարում, դա է կարեւորը։ Եվ ես որոշեցի, որ ավարտելուց հետո պարտադիր պետք է ընդունվեմ Գեղարվեստի ակադեմիա կամ նկարչության ֆակուլտետ ու նման ճանապարհով շարունակեմ։ Գիտեք, բայց արի ուտես, որ դուք հայտնվեցիք քիմիական լաբորատորիայում որպես քիմիական անալիզի լաբորանտ, այստեղ ինձ մոտ բազմաթիվ հարցականներ։ Տեսեք, ինձ մոտ էլ դա սպասելի տեղի ունեցա, որովհետև ավարտելուց հետո ինձ մոտ ցանկություն առաջացավ նախ եւ առաջ աշխատելու։ Աշխատանքս առաջի քայլս եղավ Պրնձաձուլական գործարանի քիմիական լաբորատորիան։ Այնտեղ ես 17 տարեկան աղջնակ ընդունեցին աշխատանքի պայմանով, եթե ես տիրապետեմ աշխատանքի ինչ-որ ծավալին, ես կշարունակեմ աշխատել եւ բարձր կարգով։ Տարբեր բնագավառներ, որտեղ արվեստն ու գոբելենագործությունը, որտեղ քիմիան, ուզում հասկանալ ինչպես քիմիան ներխուժեց ձեր կյանք։ Եվ մտնելով քիմիական լաբորատորիա, ինձ համար դա, չգիտեմ, ինչ աշխարհ էր, ու հետաքրքիր էր անթադ փորձերի ընթացքում, փորձերին տեսնում եմ, հարց եմ տալիս, լավ, ո՞նց, ինչպես հնարա, ինչպես կարող է, ասենք, նյութը նյութի հետ խառնելով գույնը փոխել կամ բույրը փոխել կամ չգիտեմ ինչ որ հատկություն ցուցաբերել, այս գիտությունը ինձ մի այլ կարգի գրավեց։ Մի այլ կարգի քիմիան գրավեց ու իսկ այդ դպրոցում քիմիայի հետ ընկերություն։ Ընդհանրապես ֆիզիկայի հետ ավելի շատ ընկերություն եմ արել քան տարբերություն քիմիայի, բայց լաբորատորիայի աշխատելու ընթացքում, քանի որ ես աշխատել եմ հոյակապ քիմիկոսների մեջ, երախտապարտ եմ իմ քիմիկ որպես կայանալու համար երախտապարտ եմ այդ մարդկանց, որովհետև մեծ աշխատանք տարան, մեծ աշխատանք կատարեցին իմ կայացման հարցում, ու միշտ ես հպարտությամբ եմ հիշում, որ աշխատել եմ նման միջավայրում, նման մարդկանց հետ։ Իսկ այդ չեն ասում գոբելենագործ այս աղջիկը ինչ է անում մեր լաբորատորիայում։ Իմ հարցը տրվում էր, որովհետև մենակ գոբելենագործությունը չէր, տարբեր ձեռագործական ձեռագործության հետ կապված տարբեր ջիղեր կար, բայց չեն ասում այս կոտերը արվեստի, հա, արվեստանոցն է, այլ ոչ լաբորատորիա։ Տեսեք, միշտ ինչպես ասում են, արվեստը խանդոտ է, այսինքն արվեստը սիրում է միայն ինքը լինել, բայց ես կասեմ, որ գիտությունն էլ է խանդոտ, որովհետև դժվար է համատեղել արվեստը եւ գիտությունը։ Իմ պարագայում ես կարողացա համատեղել, որովհետև ես աշխատելով քիմիայի հետ զգացի, որ սեր է առաջանում քիմիայի հանդեպ, որովհետև ինքը հետաքրքիր գիտություն է։ Լինի դա թղթային տարբերակով, գրքային տարբերակով, հետո նայում ես կոլբաների մեջ, այդ գիտությունը տեղափոխվում է մեկ այլ տիրույթ։ Իսկ երբ նայում ես ֆորմուլաներին, ոչինչ չես ուզում անել։ Ֆորմուլաներին նայելով արդեն ֆորմուլաները վանում են, բայց ամենայն դեպս կոլբաները գրավիչ են։ Կոլբաները լաբորատոր փորձեր են, այո, բայց երբ արդեն հայացքդ գցում ես թղթին եւ տեսում ես պետք է լուծել ֆորմուլան, այ այդեղ արդեն քիմիկոսի համար դա շատ հաճելի է, որովհետեւ տեսեք, թղթից տեղափոխել արդեն էքսպերիմենտի այդ քայլը ճանապարհ շատ հաճելի է քիմիկոսի համար, որովհետև կարա լինի թղթի վրա գրված, իմ ղեկավարս միշտ շեշտում էր, թղթի վրա գրված է մեկ բան, դու կատարում ես այդ մեկ բանը մեկ այլ տեղ, որը որ շատ հնարավոր է հեշտ թվա դիտարկվի, իսկ էքսպերիմենտալ ճանապարհում հանդիպում ես բազմաթիվ բարդությունների, այդպես էլ իսկապես եղել է։ Այնպես որ այնուամենայնիվ Մարգարիտ, ես փորձում հասկանալ, այն ինչու ձեզ ճանապարհը չտարավ, օրինակ մշակույթի կենտրոն, այլ ոչ քիմիական լաբորատորիա։ Ճանապարհը չտարավ մշակույթի կենտրոն, տեսեք, արվեստին շատ բարդ աշխարհ է, ու չեմ կարծում, որ աղջիկների համար ինքը նպատակահարմար է։ Ես չեմ դադարել արվեստով հետաքրքրվել կամ զբաղվել, դա չի նշանակում, որ եթե ես քիմիկոս եմ, չեմ զբաղվելու, ոչ, ես միշտ արվեստը իմ մեջ է, միշտ ես իրա հետ եմ, միշտ այդ աշխարհը ես ստեղծել եմ ու այդտեղից ես դուրս չեմ եկել, ու ինչքան էլ որ մի պահ կլինի, մի 1 տարի, 2 տարի կամ 1 ամիս, եթե գենում կա ինչ տվյալ հատկանիշը, դա 10 տարի հետո լինի, պետք է անպայման մարդու մոտ արվեստի գենը կար։ Արվեստի գենը կար եւ շատ վառ։ Իսկ քիմիայի գենը։ Քիմիայի գենը ավելի հեռավոր է։ Տատիկս էր, հա, տատիկս էր քիմիայով զբաղվել, ու պատկերացում չունենք, որ ոնց քիմիկոս,
զարմացան ծնողներս, ոնց քիմիա, եթե ասենք ոչինչ որ ուրիշ կամ գիտություն կամ մասնագիտություն, բայց իմ որոշումը դա իմ որոշումն էր, հստակ որոշում էր եւ ես շատ շնորհակալ եմ, որ ես ընտրել եմ քիմիան, որովհետեւ իսկապես իմ ինչպես ասեմ, մասնագիտությունը եւ ամուսնությունը պետք է սիրելով ընտրել, որովհետեւ ամբողջ կյանքում իր հետ պետք է ապրես ու ես Որպեսզի հասկանալ ով է քիմիական անալիզի լաբորանտը, ինչ է անում Քիմիական անալիզի լաբորանտը զբաղվում է քիմիական անալիզով, որտեղից որ մենք հայտնաբերել ենք հանքաքարից, ումքից հայտնաբերել ենք տարբեր մետաղներ եւ մետաղների քանակությունն ենք որոշել, եւ այդ անալիզի ընթացքը ինքը շատ բարդ ընթացք է, շատ անալիզներ կարող է տևել մի քանի օր, մի քանի շաբաթ։ Դա իհարկե անալիտիկ լաբորատորիան էր, որտեղից որ ինձ մոտ ավելի շատ սեր առաջացավ անալիզի։ Մի բանը տեսեք, բուհում, հա, բուհի շրջանավարտը սկսի այդ ամենը անել, բայց մեկ այլ բանը այն միջնակարգ կրթությամբ զուտ, հա, դպրոցական ծրագրով կինեի, գալ հայտնվել լաբորատորիայում եւ սկսել անալիզ անել։ Դա բոլորին է հասու։ Դա բոլորին, այսպես ասեմ, հասու չէ, բայց ես շատ կուզեմ, որ մեր ներկա ժամանակաշրջանում մենք ունենանք կենտրոն, որտեղ որ կարողանան աշակերտները կողմնորոշվել գիտության տարբեր բնագավառների հանդեպ։ Շատ ցանկալի է, որ դպրոցում լիներ ոչ թե 11-ամյա կամ 12-երորդ դասարան կամ 11-երորդ դասարան, ավելի լավ է լինել մի փոքր կենտրոն, հետազոտական կենտրոն, նախ հետազոտական կենտրոն, որտեղ ոչ թե տվյալ աշակերտը կարող էր զբաղվել արդեն իսկ գիտությունով ու շարունակել գիտությունը մեկ այլ ակադեմիական ինստիտուտում, եւ այդտեղից մենք ավելի շատ մեծ արդյունք կունենայինք, որովհետեւ տեսեք, դպրոցում ինչքան էլ որ մենք թղթի վրա գրքային տարբերակով տանք քիմիան մատուցենք, էքսպերիմենտալ ժամերը ինքը շատ փոքր է, շատ թեթև ժամեր են ու դա թույլ չի տալիս աշակերտին սիրել քիմիան։ Այ ինչ ես կուզեի փոփոխության ենթարկել, շատ կուզեի, որ մեր դպրոցներում բնագիտության ժամերին զուգահեռ շատ հավելյալ լիներ էքսպերիմենտալ ժամերը, անպայման լաբորատոր աշխատանքի ժամերը, որովհետև ինքը շատ մեծ նշանակություն ունի, տվյալ աշակերտը կարող է սիրել տվյալ գիտությունը, թե ոչ։ Կլինի դա ֆիզիկան, կլինի դա կենսաբանությունը, թե քիմիան, մեզ դա առաջնային անհրաժեշտություն է։ Այստեղ գալիս է նաև, որպես այսպես խոչընդոտ, նաև լաբորատոր հագեցվածության։ Իհարկե, որտեղ ոչ բոլոր դպրոցներ ունեն նախ լաբորատոր, այլ չեմ ասում, արդյոք հագեցված են այդ լաբորատորիաները փորձանյութերով, որպեսզի կարողանան, հա, բավարար չափով հնարավորություն ունենալ աշակերտներին զբաղվել փորձերով։ Իհարկե, ոչ բոլոր դպրոցներն են դրա առաջացած։ Իհարկե, հիմնականում առաջնակրթական դպրոցները շատ հագեցվածությունը չի գերազանցում, գովելի չէ, հիմնական մասնավոր վճարովի դպրոցներն են, որ վատ կարգավիճակում չեն գտնվում լաբորատոր հագեցվածության տեսակետից, եւ ինչ որ մի բան ստացվում է, թեկուզ եթե ինչ որ կետ մեզ մոտ բաց է, այդ բացը մենք կարողանում ենք լրացնել համագործակցելով կամ պետհամալսարանի քիմիական ֆակուլտետի հետ կամ գիտությունների ազգային ակադեմիայի որևէ գիտական ինստիտուտի հետ, կարևորը նաեւ որ աշակերտը տեսնի կամ ուսանողը տեսնի իրական կյանքում ինչ արդյունք պետք է ստանա այդ գիտությունից։ Ամենա Տեսեք, միայն գրքերով, հա, ֆորմուլաներ թղթի վրա գրելով, լուծելով չես կարող սեր առաջացնել հանդեպ նման առարկաների։ Իհարկե, քիմիան պիտի, հա, գործողություն լինի այն ամենարին, որտեղ գալիս ես քեզ, հա, փորձում ես ավելի ֆանտազիաներդ իրագործել նույն այդ լաբորատորիայում։ Ինչ որ բան գուցե պայթացնելով, հա, չգիտեմ, այնտեղ ինչ որ բան ճիշտ ու սխալ անելով, բայց քո ձեռքով անելով։ Շատ կարևոր է դա, մեր առաջնային խնդիրներից է դպրոցում, որ պետք է անպայման ուշադրություն դարձնենք շեշտը դրվի փորձարարական գիտությունների էքսպերիմենտալ ճյուղի վրա։ Ինչի՞ է կոչվում փորձարարական գիտությունը, որովհետև մենք փորձի արդյունքում ենք կարողանում տեսնել ինչ ունենք մենք, ինչ կա գրված թղթի վրա, գրքի մեջ, որովհետև ես չեմ մեղադրում նաև ոչ աշակերտին, ոչ ուսանողին, եթե անընդհատ 80 րոպե կամ 40 րոպե խոսվի, որ հա, գեղեցիկ ռեակցիա է դու տեսնում, ես ասենք, չգիտեմ, թթվածնի ստացումը կամ ջրի ստացումը, բայց այդ ամբողջ պրոցեսը, եթե դու տեսնում ես լաբորատոր եղանակով, արդեն ինտրեստինքյան սեր է առաջանում ու հետաքրքրությունը տանում է, որ մի գուցե հետաքրքիր գիտություն է։ Համամիտ եմ ձեզ հետ։ Շարունակելով մեր զրույցը, Փաստորեն Գոբելենագործ աղջիկը հայտնվեց քիմիական լաբորատորիա որպես քիմիական անալիզի լաբորանտ, որը ժամանակ այնտեղ աշխատելով ճանապարհը նրան տարավ Արցախ։ Արցախում դարձել շարունակեցիք քիմիական անալիզի լաբորանտի ուղին։
Այո։ Ինչն էր պատճառը, որ Ալավերդից տեղափոխվեցիք Արցախ։ Տեսեք, Ալավերդի, երբ որ վերջացրեցինք մեր պայմանագրային համագործակցությունը տվյալ ընկերության հետ, մեր ճանապարհը պետք է տաներ դեպի Արցախ, որովհետև ընկերությունը ցանկություն ուներ շարունակելու իր գործունեությունը Արցախում, եւ ընտանիքով տեղափոխվեցինք այդ հրաշք երկիրը։ Պաճառը դուք եք, թե նաեւ պաճառը ես չէի, ընտանիքում կային, ամբողջությամբ պաճառը ես չէի, եթե պաճառը ես լինեի, ինձ կբերեր ճանապարհը Երևան։ Տեղափոխվեցինք Արցախ, որտեղ որ ես շարունակեցի նորից իմ աշխատանքային գործունեությունը քիմիական լաբորատորիայում, նորից քիմիական անալիզի լաբորանտ, բայց ավելի բարձր աստիճանով, եւ այնտեղ ես որոշեցի ընդունվել Արցախի Պետհամասարանի քիմիա-կենսաբանություն ֆակուլտետը, դա երևի կլիներ դպրոց ավարտելուց 2 տարի հետո։ Այսինքն մտքերը դեպի Գեղարվեստի ակադեմիա, ցուցահանդեսներ, հաջողություններ, այդ ամենը կարելի ասել փակեցիք էջը եւ հստակ հասկացաք, որ ճանապարհը ձեր քիմիան է։ Չէի ասի ամբողջությամբ փակեցի, մի ինչ որ ժամանակ դադար տվեցի, որովհետեւ պետք է արդեն իսկ քիմիայով զբաղվել, եւ իհարկե իմ ղեկավարները նորից ինձ ընթառաչեցին կներ դա գիտելիքի եւ փորձի փոխանակման միջոցով, որոշեցի, հստակ որոշեցի, որ ես պետք է դառնամ քիմիկոս։ Ընդունվելով Պետհամասարանի քիմիա-կենսաբանություն ֆակուլտետը, միաժամանակ ես աշխատել եմ Արցախի պետական համալսարանի։ Ես միաժամանակ շարունակել եմ աշխատել քիմիական լաբորատորիայում, եւ ինչպես հետագա զարգացումները տարան նրան, որ ես սկսեցի դասավանդել իմ ուսանողական տարիներին դպրոցում, Չլդրանի միջնակարգ դպրոցում, դասավանդել եմ քիմիա եւ կենսաբանություն։ Գիտեք, դպրոց մտնելով իմ ամբողջ կարծիքը փոխվեց, որ մանկավարժությունը դա անձին կրթելու, հոգևոր, հոգեպես բարձրացնելու միակ ճանապարհն է։ Էքսպերիմենտը բնականաբար էքսպերիմենտ է, դա կարելի է զարգացնել գիտության մեջ, բայց մանկավարժությունը դա մի ուրիշ աշխարհ է, որտեղ որ ես այդ աշխարհի դուրս բացեցի մտա, ու այդ օրվանից սկսած ես զգացի, որ պետք է զբաղվեմ մանկավարժությամբ, որովհետև չափից դուրս շատ-շատ եմ սիրում։ Ինչ բացահայտեց իր համար երիտասարդ ուսուցիչը։ Երիտասարդ ուսուցիչը բացահայտեց, որ լավ մանկավարժ լինելու համար ինչ անել։ Լավ մանկավարժ լինելու համար պետք է լավ համագործակցել աշակերտի հետ։ Ճիշտ է, սահմանը պահվում է աշակերտ ուսուցիչ հարաբերության սահմանը, բայց ես գտնում եմ, որ աշակերտին դասավանդելու, աշակերտներին դասավանդելու ընթացքում տարբեր տարիքային աշակերտների ուսուցիչը պետք է գիտելիք հատկացնի ոչ միայն իր մասնագիտական բաժնից, գիտելիք հատկացնի նաև մնացած առարկաներից, եւ եթե աշակերտը նկատում է, որ ուսուցիչը իր առարկայի մեջ կայացած է եւ կարող է նույնիսկ պատասխանել կամ գիտության այլ բաժինների հարցերին, կամ մնացած առարկաներից այլ հարցերին, կլինի դա գրականություն, կլինի դա, չգիտեմ, երաժշտություն եւ այլը, բազմակողմանի շփում պետք է լինի, եւ այդ ժամանակ այդ կարծրատիպը, որ առարկան, չգիտեմ, բարդ է, ուսուցիչը խիստ է, ճանապարհ չկա համագործակցելու, այդ կարծրատիպը կոտրվում է, աշակերտը ինքը սկսում է ավելի շատ, ոնց որ մենք միշտ շեշտում ենք, սիրում ենք ուսուցչին, սիրում ենք առարկան։ Իսկ եթե այ տարիքային տարբերությունը այդքան էլ մեծ չէ եւ իրենց արժեք կանգնած է, կարելի ասել իրենց, հա, գրեթե, չեմ ասում հասակակիցը, բայց երիտասարդ միասնավորություն, ու մետ կարելի է նույն կատակներ անել ինչ ընկերների հետ, այն չի կանգնի դեպի։ Տեսեք, չի կարելի սահմանափակել, կատակել, բայց իհարկե չի կարելի թույլ տալ անցնել այդ սահմանը, բայց չեմ կարծում, որ շատ այսպես սահմանափակումներ մտցնելով մենք կարող ենք հաղթանակ ցեղ բերել։ Ես մինչև հիմա էլ իմ աշակերտների, ուսանողների հետ շփվում եմ որպես ընկեր, դասի ընթացքում շատ հնարավոր է ինչ-որ մի հատված հոգնենք, կատակենք, ու կատակից հետո շարունակենք, դա ցավագին չէ եւ դա շատ ողջունելի է,
Պետք է անդադ լարած, լարվել, ձգել։ Մարգարիտա, դուք նաև դասավանդել եք ուսանողներին, ոչ միայն դպրոցում, այլև բուհում, այ ինչ տարբերություն կա էական։ Իվերջո այնտեղ, հա, գուցե կայացած են մի փոքր տարիքով ավելի մեծ են, քան դպրոցում։ Բայց այն կալումների եւ լեզու գտնելու հարցում կա տարբերություն։ Մանկավարժ։ Տեսեք, տարբերությունը մանկավարժ հոգեպես մնում է մանկավարժ, բայց քանի որ ես դասավանդել եմ բուհում եւ դասավանդել եմ արտերկրյա ուսանողներին հիմնականում, իհարկե մեր տեղի ուսանողներին էլ եմ դասավանդել, բայց շատ փոքր կարճ ժամկետով, դրսի եկած ուսանողների մարդկանց հետ շփվելու համար մեկ այլ մոտեցում է հարկավոր, ինչը բնականաբար աշակերտի հետ այդ մոտեցումը չենք կարող ավելի հասուն ձևով պետք է մոտենանք, եւ աշակերտի հետ պետք է ինչ-որ չափ լինել երեխա, ուսանողի հետ պետք է արդեն լինել որպես հասուն ընկեր, որպես ավակընկեր, որպես դասախոս, որպես գիտելիքի աղբյուր, որպես դասախոս եւ այլ եւ այլ։ Դրա համար տարբերությունը այդտեղ է կայանում եւ իսկ այ հաջողվեց արագ գտնել այդ տարբերությունները, այդ սահմանը, որի մասին դուք խոսում եք, չէ՞ որ տարիներ են պետք, փորձ է պետք, ժամանակ է պետք, որպեսզի անցնես այդ ճանապարհը, իսկ այ մարդով նոր է մտնում լսարան, դպրոց, փոքր չարաճը չի, այսպես երեխաներ են նստած, շպիտով նայում են քեզ։ Այ ինչպես հաջողվեց ադապտացվել եւ գտնել բոլոր այդ եզրերն ու սահմանները։ Տեսեք, բուհում ավելի հեշտ է գտնել եզրերը, որովհետեւ ի վերջո մենք գործ ունենք հասուն մարդու հետ, հասուն անհատների հետ, իսկ ինչ որ վերաբերում է դպրոցում ավելի, այսպես ասեմ, հիմա երեխաները ավելի պահանջատեր են։ Ու մենք ինչ որ չափով պետք է նաեւ հասկանանք, որ ճիշտ համագործակցենք, որպեսզի հոգեբանական տրավմաների չենթարկենք այդ երեխաներին, եւ երեխաների հետ ավելի դժվար է ի տարբերություն բուհի, որովհետեւ եթե դու բուհում դասախոսում ես քո 80 րոպեն, հարցեր լինել չլինելու դեպքում համագործակցում ես եւ այլ եւ այլ, դա դու քո պարտականությունը կատարում ես որպես մանկավարժ։ Կարող է բնականաբար ուսանող կա դժգոհ է կամ շատ գոհ է կամ եւ այլը, դա նորմալ է, չեմ կարծում որ դա ինչ-որ թերություն է, բայց այ դպրոցում ավելի զգույշ պետք է լինել, որովհետեւ կան տարբեր մտածելակեր, բայց անհատի ձևավորման գործընթաց։ Դա ամենաբարդն է, ամենա, ես կասեմ, որովհետեւ տեսեք, 7-րդ դասարան, հետո 11-րդ դասարան, հետո 9-րդ դասարան, կան տարբեր ընտանիքի երեխաներ, կան տարբեր դասիրակության, տարբեր մտածելակերպի երեխաներ, տարբեր պահանջների երեխաներ, որ ամեկի հետ յուրովի պետք է աշխատել, ու այդ 40 րոպեվա ընթացքում դու այն ուսուցիչը պետք է այն կատեգորիայի, այսպես ասեմ, գունավոր լինի, որ կարողանա իր գույները համակցի երեխայի ցանկությունների հետ։ Այնպես է, որ դասանում ստացած է 20 կամ 10 աշակերտ, մեկը հասկանում է, մյուսը քնում է, մյուսը չի հասկանում, մյուսը շատ ակտիվ է, պետք է համեմել, պետք է համագործակցել, պետք է շոշափել բոլորի հետ դասը, եւ պետք չէ կենտրոնանալ այն ուղի վրա, որ չէ, այս երեխան լավ է սովորում, այս երեխայի հետ շատ աշխատենք, մյուսը թույլ է, չի կարելի, ես դա համարում եմ շատ սխալ, որովհետեւ ի վերջո ուսուցիչը նրա համար է, որ բոլորին բերի իր տիրույթ, իր դաշտ։ Մենք խոսեցինք ուսանողական կյանքից, այ ինչպես ընդունեցին Ալավերցի աղջնակին Արցախի պետական համալսարանում։ Արցախի պետական համալսարանում ընդունեցին, լավ, ընդունեցին գրկաբաց, եւ համալսարանում սովորելու ընթացքում բնականաբար ես իմ փորձնական թևը ունեի, որ աշխատում էի լաբորատորիայում, կար դասեր, որոնց որ մասնակցում էի մեծ հաճույքով, կար դասեր, որոնց որ ոչ այնքան հաճույքով այդ ուսանողական ծուլությունը ես եմ ունեցել, բնականաբար չէի կարող ասել գերազանցել ամեն ինչ, այլ ուսանողությունի ավարտի շեմի, երբ որ մոտենում է, ես զգացի, որ լավ, 6 տարիների ընթացքում սովորում ես, զբաղվում ես, քննություն ես հանձնում, ինքնագրթվում ես, գիտելիք ես վերցնում, բադրանից հետո։ Դրանից հետո ես չէի պատկերացնում, որ կարող եմ դադարեցնել քիմիայից դուրս ինչ որ, չգիտեմ, միայն մանկավարժությունը դա չէր բավարարում, միայն լաբորատորիայում աշխատանքը դա չէր բավարարում, որոշեցի, որ գիտություն է պետք։ Որոշեցի, որ գիտություն է պետք, ավելի շատ իմ հակվածությունը դեպի անալիզիկ քիմիան էր կամ օրգանական քիմիան, որովհետև անընդհատ գիտական հաղորդումներ նայելով, անընդհատ շփվելով
նման մարդկանց հետ, միշտ հետաքրքիր էր, ինչ է իրենից ներկայացնում այդ, որ ասում են գիտնական կամ գիտնական մարդ, որ զբաղվում է գիտությունով, կամ ինչ է սպասվում կնոջ գիտության մեջ, կամ տղամարդուն, կամ կնոջ մարդուն ընդհանրապես գիտության մեջ ինչ է սպասում. Բնականաբար ինքը շատ դժվար ճանապարհ էր, վերին աստիճանի դժվար ճանապարհ էր իմ համար, բայց ես հաղթահարեցի այդ դժվարությունը և շատ շնորհակալ եմ իհարկե իմ ծնողներին, հատկապես մայրիկիս, շատ շնորհակալ եմ իմ ղեկավարներին, գիտության ոլորտի, որոնք որ կարողացան ինձ օգնել, ընդառաջել, այդ բարդությունը հաղթահարել ինձ հետ, և ես արդեն, երբ որ մտագիտության ասպարես, տեսա, որ ես կարող եմ հաղթահարել այդ բարդությունը, ինչ որ մի 2 տարի հետո աշխատելուց հետո, եւս պաշտպանեցի ատենախոսությունը եւ ստացա քիմիական գիտությունների թեկնածու։ Այո, պաշտպանեցի ատենախոսությունը, իհարկե ես որոշել էի, որ պետք է նորից շարունակեմ աշխատել գիտության ոլորտում, բայց գիտեք, գիտության ոլորտում մնալ չմնալը դա չի որոշում անձի գիտության հանդեպ նվիրվածության վարկածերը կասկածի տակ չի դնում, որովհետև կապ չունի, մարդ կմնա ինստիտուտի դրսում թե ներսում, անձը ինքը ներառված է գիտության մեջ, մինչերև հիմա ես ճիշտ է ինստիտուտում չեմ աշխատում, բայց ահագին հրավերներ եմ ունենում միջազգային գիտաժողովներին մասնակցելու կամ մեկ այլ գիտական ոլորտի հետ աշխատելու, և դա չեմ գտնում, որ պետք է սահմանափակել կամ վերջակետ դնել, ի վերջո գիտության մեջ չեն մտնում նրա համար, որ պաշտպանեն ու վերջացնեն։ 2015-ն էր, երբ եկաք Հայաստան, պաշտպանեցիք ատենախոսությունը և ստացաք քիմիական գիտությունների թեկնածուի գիտական աստիճանը, այ ինչպիսին է ձեզ համար առհասարակ այն կերպարը, գիտնականի կերպարը, որ հա, այսպես կայանում է մեր երկրում, Հայաստանում, բոլորս էլ տեղյակ ենք իհարկե բազմաթիվ խնդիրներից, նաև խոչընդոտներից, այ երիտասարդ գիտնականի համար ինչքանով է կարևոր ոչ միայն այն, որ ինքը իր երկրում է, հայրենիքում է ճանապարհը հարթում, այլ առհասարակ այ ձեր պատկերացումով ինչպիսին է մեր երկրում գիտնականի, երիտասարդ գիտնականի դերն ու նշանակությունը հասարակության մեջ եւ նաեւ ընկալումները։ Տեսեք, երիտասարդ գիտնականի կերպարը մեր հասարակության մեջ ես կուզեի, որ ավելի վաղ կերպար լիներ, որովհետեւ ի վերջո գիտնականները դրանք ամենաառաջնային մարդիկ են մեր երկրում, որից որ կախված է իհարկե մեր պետության և ճակատագիրը և ապագան։ Դրա համար իմ ընկալումներում երիտասարդ գիտնականները պետք է աշխատեն գիտության ամենալավագույն պայմաններում, ունենան այնպիսի հագեցվածություն նյութատեխնիկական, որ չմտածեն ոչ մի այլ ուղղությամբ։ Բայց փոխարեն այ մենք շարունակ լսում ենք, որ չկա սա, չկա նյութատեխնիկական բազա, չկա գումար, իսկ այ ինչպես քաջալերել, ինչպես այսօրվա երիտասարդին, հա, այսպես ուղղորդել դեպի գիտություն։ Այսօրվա երիտասարդին դեպի գիտություն, ինչպես արդեն ես նշեցի, դա պետք է սկսել դպրոցից։ Շատ կարևոր է, որ մենք եւս մեկ անգամ եմ շեշտում, դպրոցից հետո ունենանք այնպիսի նախագիտական կենտրոններ, որ յուրաքանչյուր աշակերտ կարողանա դրսևորել եւ սիրել գիտությունը, կլինի դա գիտության տարբեր ճյուղերը։ Ո՞վ է սերմանում այդ սերը, սկսվում է ուսուցչից, ընտանիքից, թե երկուսն էլ մեծ դեր ունեն, իհարկե ընտանիքից, ինչու՞ չէ նաեւ ուսուցչից, եւ ինչքան ուսուցիչը քաջալերի, որ այ աշակերտի մոտ նկատվում է տաղանդը, որ կարող է լավագույն գիտնականը լինել, լավագույն, չգիտեմ, ֆիզիկոսը կամ քիմիկոսը լինել, դա պետք է ուսուցիչը ձեռքը բռնած աշակերտին ուղղորդի։ Ընտանիքը շատ մեծ դեր ունի, իհարկե, բայց կա նաև հակառակ կարծիքը, նաև նույն ընտանիքը, նույն ուսուցիչը կարող են ասել, այ ընտրիր մի այդպիսի մասնագիտություն, որ դու ապահովված կլինես աշխատանքով, մեծ աշխատավարձ կունենաս, չէ, իսկ այ գիտնականներն ինչ են անում, չէ, չկա ֆինանսավորում, սոված նստած են, նաև կա այսպիսի հակադիր կարծիք։ Գիտեք, հակադիր կարծիք բնականաբար կա, բայց ես կարծում եմ, որ մեր գիտնականները այսօրվա այս չարքաշ պայմաններում կարողանում են իրենց փխրուն ուսերի վրա պահել գիտությունը, ու դա շատ դժվար է։ Հայաստանից դուրս մենք գիտենք ինչ պայմաններում են աշխատում գիտնականները, ինչ մեծ նշանակություն ունեն տվյալ երկրի պետության համար, անկախ ազգությունից, և Հայաստանի ներսում մենք չունենք ոչինչ, բայց մենք պահպանում ենք գիտությունը, իհարկե պահպանում ենք պոտենցիալ, իհարկե,
Եվ այդ ուղեղները նաև այսօր, այսպես կներեք բարեամար, օգտագործում են նաև արտերկրում, բայց չնայած այդ ամենը երիտասարդ այդ ներուժը շարունակում է իր գործ անել այստեղ։ Պայքարելով, իհարկե, դա շատ կարևոր է, ես գտնում եմ, որ ինչքան էլ որ տվյալ գիտական անձը, տվյալ գիտնականը համագործակցյալ երկրների հետ, այլ պետությունների հետ կարող է փորձի փոխանակում դա լինել, դիտարկել որպես փորձի փոխանակում, եւ ճիշտ չեմ համարում, որ թողնում հեռանում են երկրից, որովհետև ի վերջո մենք պետք է աշխատենք մեր պետության համար։ Եթե գիտնականների 20%-ը կարողանում է այս պայմաններում ինքնագոյատևել, պետությունից կախյալ չլինել, ինքը իր նյութական բազան ապահովում է, իր գիտական մակարդակը բարձր կետի վրա ապահովում է, եւ կարողանում է գոյատևել, համագործակցել, աշխատել, շարունակել, դա պետք է վերաբերի բոլորին։ Ես ուզում նաև հնչեցնենք, հա, կարևոր է այսպես ուղերձը, որ գնալ այնուամենայնիվ դեպի գիտություն պետք է։ Չնայած բոլոր տեսակի դժվարություններին, երիտասարդը պետք է այսօր ձգտի գնալ դեպի գիտություն։ Իհարկե ոչ բոլորը, բայց այնուամենայնիվ գիտական այդ ասպարեզը պետք է առավել գրավիչ դարձնել։ Դա պետք է գրավիչ դարձնել, դա պետք է սկսել դպրոցից, եւ դպրոցից դեպի գիտություն քայլ մեծ ճանապարհ է։ Գիտությունից դեպի դպրոց նորից պետք է հետ դարձանենք, որովհետև մենք գիտությունից դեպի դպրոց պետք է գնանք, որպեսզի այդ երեխաներին կարողանանք տանել նորից դեպի գիտություն։ Այս ցիկլը պետք է անընդհատ աշխատի, ու դա շատ-շատ կարևոր է։ Իսկապես շատ-շատ անհրաժեշտ է մեր երկրին լավ-լավ գիտնականներ, որոնք որ կարող են մեծ ներդրում ունենալ, որովհետև տեսեք, պարտադիր չէ լինել պատերազմ, որպեսզի մենք հասկանանք, մեզ հարկավոր են անօթաչու թռչող սարքեր։ Պարտադիր չէր լինել պատերազմ, որ մենք հասկանանք, որ մեզ հարկավոր էր պատրաստել, ասենք, չգիտեմ, պայթունավտանգ նյութեր եւ այլն եւ այլը, դա պետք է անընդհատ նախորոք լիներ, կամ պատերազմ աստված մի արասցե, նորից պատերազմի ակնկալիքներ ունենանք, որ մենք այդ ուղությամբ աշխատենք, մենք ամեն օր, ամեն տարի, ամեն րոպե պետք է զարգացնենք, աճեցնենք, որովհետեւ չպետք է նայել գիտնականին որպես ուղակի 80,000 աշխատավարձ ստացող մարդ, պետք է նայել գիտնականին, որ աշխատում է պետության համար, աշխատում է իր իհարկե զարգացման։ Իհարկե։ Իմ արջև նստած է երբեմն գոբելենագործ, դիպլոմավորված, հա, քիմիկոս գիտնական, նաև մանկավարժ։ Այո։ Որովհետև պաշտպանելուց հետո շարունակեցիք մանկավարժական գործունեությունը, դասավանդել ոչ միայն դպրոցում, այլև տարբեր բուհերում։ Նաև ես տեսնում եմ այ աշխատավայրերի հաճախակի փոփոխություն եք ունեցել, ինչով է դա պայմանավորված, այս ընկերությունից մյուս ընկերությունը։ Պայմանավորված է հետևյալ կերպ. Ես մինչև հիմա էլ այդպես եմ անում, չեմ սիրում լճանալ մեկտեղ։ Նախ եւ առաջ ինքը քիմիկոսը կամ չգիտեմ, գիտության մարդ կամ ֆիզիկոս կամ մաթեմատիկոս կամ, դա պետք է լինի բազմապրոֆիլ իր ոլորտում, այդ անձը պետք է մեկ վայրում աշխատելով չբավարարվի, որովհետև տեսեք, ես աշխատել եմ սննդի ոլորտում որպես փորձագետ քիմիկոս, աշխատել եմ գինու գործարանում որպես քիմիկ լաբորանտ, աշխատել եմ գազերի լաբորատորիայում եւ այլը, եթե ես այս վայրերում չաշխատեի, այդ ասպարեզում չաշխատեի, ես ընդհանրապես կլինեի միայն իմ փորձը կլիներ օրգանական քիմիայի ինստիտուտի 5 տարիների սինթետիկ փորձը եւ ինչ որ 7 տարվա անալիզիկ քիմիկ այդ փորձը։ Դրա համար ես չեմ բավարարվում մի կետով, անընդհատ պետք է համագործակցել մնացած ընկերությունների հետ, պետք է համագործակցել տարբեր ոլորտների հետ, ճիշտ չէ նստել մեկ վայրում եւ կայանալ միայն մեկ կետի վրա։ Դա արդեն կտանի լճացման տվյալ անձին, իսկ բազմապրոֆիլ քիմիկ լինելը գովելի է։ Արվեստը կարելի ասել մի փոքր արդեն յետին պլան է մղվել ձեր պարագայում։ Արվեստը յետին պլան չի մղվել, որովհետև ես միշտ հոգով մնացել եմ արվեստագետ, արվեստը ինձ հետ է, եւ միշտ ինչ-որ մի հատված դադարեցի եւ սկսեցի նորից շարունակել, չեմ դադարեցրել, վերջի տարիներում նորից սկսել եմ։ Այսինքն առաջիկայում կարելի է սպասել ցուցահանդեսների մասնակցություններ։ Ցուցահանդեսների մասնակցություններ չեմ կարող ասել, բայց որ ես ինքս իմ համար կարող եմ ինչ-որ յուղաներկով նկար եւ այլ եւ այլը։ Ինչու շատ գրավիչ կան, չէ՞, այ
գոբլինագործ քիմիկոս կենսաբանի ցուցահանդեսը։ Իհարկե։ Ինչ է ձեզ համար քիմիան առհասարակ, ես հասկացա, որ այն դարձել է ձեր ներշնչանքի ապրելակերպ, աղբյուրը շարունակություն թողնում ձեզ, ինչ է քիմիան առհասարակ և ինչ է նաև հաջողություն այդ առումով։ Քիմիան իմ համար իմ էությունն է, որի հետ ես ուղղակի ապրում եմ։ Ես ուղղակի, չգիտեմ, քիմիան շատ-շատ եմ սիրում։ Ինքը որպես ոչ միայն մասնագիտություն է, այլ նաև քիմիան պետք չէ, ես չեմ մտնում ոչ թե միայն լոգ մասնագետ, մասնագիտություն, այլ ամբողջ իմ ապրելակերպս ես կապում եմ միայն քիմիայի հետ եւ դա ինձ համար իմ Այդ նկատելը երբևից այ այսպես տարբերություն օրինակ ինչպիսին են իրենց խառնվածքով քիմիկոսները օրինակ նույն ֆիզիկոսների համատությամբ Կամ ասեք մաթեմատիկոսներ։ Տեսեք, ի տարբերություն մաթեմատիկոսների կամ ֆիզիկոսների, քիմիկոսները ավելի էմոցիոնալ են։ Ես այդպես եմ կարծում։ Իսկ այ հաշվարկը ձեր կյանքում չտեղ է զբաղեցնում։ Գիտեմ, որ մաթեմատիկոսները կյանքին մոտենում են որպես հաշվարկ, որպես ֆիզիկոսները որպես ալգորիթմ կարելի ասել։ Այո։ Իսկ այ քիմիկոսների մոտեցումը կյանքին ինչպես է։ Քիմիկոսների մոտեցումը կյանքին մենք նայում ենք, որ առաջնայինը քիմիան է, եթե քիմիան չլիներ, բնականաբար կյանք չէր կարող լինի։ Նույնը ֆիզիկոսներն ասում, եթե չէր ֆիզիկան Դե մենք առաջնայինը արտաբերում ենք, լավ, ֆիզիկան է, լավ, գտնենք, որ իսկապես ֆիզիկան է, բայց եթե չլիներ թթվածին, ինչպես պետք է ֆիզիկան կամ մաթեմատիկան զարգանան, բնականաբար քիմիան առաջնային է, չնայած որ գիտականորեն ես էլ եմ համաձայն, որ ֆիզիկան էլ մեծ։ Ուր է տանում ձեր ճանապարհը և այդ առումով հաջողությունը ձեզ մոտ ինչպես է գոյանում և առասարակ ինչպես եք հասնում հաջողության ձեր բանաձևը։ Հաջողության իմ բանաձևը հետևյալն է։ Նախ պետք է աշխատել զորուգիշեր, օրուգիշեր պետք է աշխատել, անկախ մենք պետության, մենք մեր երկրում ինչ ծանր ժամանակաշրջան ենք ապրում, պետք չէ հուսալ ինչ-որ պետության վրա, որ մենք կարող ենք արտագաղթել, տեղափոխվել այլ պետություն, այնտեղ շատ լավ պետք է լինի, այնտեղ մենք շատ լավ ենք վարձատրվելու և այլը և այլը, մենք աշխատել, պետք է աշխատենք մեր երկրում, պետք է աշխատենք օր ու գիշեր, պետք է ինքնակրթվենք, անկախ նրանից մենք ավարտել ենք, ուսանող չենք, գիտնական ենք, գիտնական չենք, պետք է կրթվել օր ու գիշեր, իսկ կրթությունը մարդը ավելի շատ ստանում է ինքնակրթության ճանապարհով, ինչ-որ այլ աղբյուրից ակնկալիք, թե ինչ-որ մեկը մեզ պետք է սովորացնի դա, կարելի է ակնկալել թեկուզ 10%-ով, բայց մնացած 90%-ը մենք պետք է մեզ համար ապահովենք, ինքնակրթության միջոցով ճանապարհով պետք է հասնել հաջողությունների։ Ինչի եմ ասում, որովհետև տեսեք, դուք շեշտեցիք, որ հետո ես իմ գործունեությունը շարունակել եմ անկախության ոլորտում, իմ գործունեությունը շարունակել եմ, սկսել եմ դասավանդել անգլերեն լեզվով, դասավանդել եմ և դպրոցում, և բուհում, և զգացի, որ նորից աճելու ճանապարհ կա և սկսեցի լեզվական ինքնակրթությունից, դրանից հետո, երբ որ հետաքրքրվեցի և դասավանդել եմ ինչպես նա միջազգային ծրագրերով, առավել գրավիչ էր, երբ որ դա ավելի արդիական գիտելիք էր տրվում, որը որ մենք պարտադիր չէ օգտագործենք օտարազգի ուսանողների վրա, ինչը չէ կարող ենք օգտագործել նաև մեր լավ և վատ ուսանողների վրա, մեր ուսանողների վրա տեղը և մեր աշակերտների վրա, դրա համար պետք չէ ինչ-որ մի կետում կանգնել, ասել սա ինձ բավարարեց, ոչ։ Ինքնակրթության միտքը հաճախ է հնչում մեր հաղորդման շրջանակներում և կարծում դեռ կշարունակենք հնչեցնել, իսկապես դա օրվա հրամայականն է, յուրաքանչյուրը մեր տեղում, մեր գործով, նաև չմոռանալ, այո, շարունակ ինքնակրթվել և անդադ յուրաքանչյուրը մեզ համար նոր հորիզոններ բացահայտել։ Ես ուզում ձեզ հաջողություններ մաղթել և շնորհակալություն հայտնել այսօրվա հանդիպման համար։ Իմ զրուցակիցը քիմիական գիտությունների տեխնացու Մարգարետա Հովանիսյանն էր, դուք լսում էիք հաջողության նոտան, ուղիղ եթերում ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։